Դերասան Վահե Զրոյանի փոքր եղբայրը Հովհաննեսը այսօր զորակոչվեց ՀԿԿ-ն բանակ։ Այս առիթով Վահեն գրել է. Մարդիկ երազեն ունենան քո պես աղբեր։ Մենք երջանիկ ու բախտավոր ենք, որ ունենք քո պես փոքր աղբեր։ Մենքը բարդ ենք քեզնով հովս, Աստված քո հետ աղբերս։ Բարով գնաս, բարով գաս, մեր տան զինվոր, բարի ու անխափան ծառայություն մեր զինվոր։